Շնորհակալ եմ, մեծարգո նախագահ։ Ինչ որ մեկը հաշվել է Արծվիկ Մինասյանը քանի սուտ խոսեց իր 15 րոպեանոց ճեպազրույցում։ Ես առանձնացրեցի 3-ը, դա մոտավորապես ինչ է անում, 3, 12 սուտ ժամում արագություն կարաբացի պարոն Մինասյանը։ Սուտ համար առաջին, իհարկե դա շատ վայրկյանների կյանք ունեցավ, քանի որ ԱԺ նախագահը հրապարակեց այն դրվագը, որում խորհրդի քննարկումներ ընթանում, պարոն Մինասյանը պնդեց, որ մենք հաշվի չենք առնում Վենետիկի հանձնաժողովի կարծիքը, ավելին քամահրական խոսք է ասել ԱԺ նախագահը այդ առնչությամբ, մինչդեռ հրապարակումից ակնհայտ է դառնում, որ Ազգային ժողովի նախագահը ասում է, որ Ազգային ժողովի խորհուրդը բովանդակային քննարկում օրենքների չի իրականացնում, քանի որ այդտեղ չենք մենք, եւ հետեւաբար խորհուրդը ընդամենը հաստատում է օրակարգը, առաջարկում Վենետիկի հանձնաժողովի կարծիքի մասին խոսել այստեղից։ Բայց սա իհարկե ձեռնտու չէ ընդդիմությանը եւ նրանք ուրեմն ասուլիս են տալիս, որի ժամանակ ավելի անբռնազբոսիկ կարող են շարունակել ստերի հաղթարշավը։ Երկրորդ սուտ, պարոն Մինասյանը ասում է, որ մեր օրինագծով, եթե քաղաքական թափանցիկության պահանջը կատարելուց հետո բացահայտվի, որ դիտորդական առաքելությունների ֆինանսավորումը գալիս է քաղաքական աղբյուրներից, նա ձևակերպում է այսպես, որ եթե մի հեռավոր կապ լինի ֆինանսական աջակցություն տված մարդու եւ քաղաքական ուժի միջև, ապա դիտորդական առաքելությունը կզրկվի հավատարմագրումից։ Սուտ։ Ակնհայտորեն սուտ, նա նույնիսկ օրինակ է բերում, որ ինքը կարող է փորձել հավատարմագրումից զրկման հիմքեր ստեղծել, անձամբ փոխանցում կատարելով մի որևէ դիտորդական առաքելության, օրինակ Դանիել Իոաննիսյանի մասնակցությամբ գործող դիտորդական առաքելության, բայց եւ սա հիմք կարող է առաջացնել զրկման, բայց ըստ նրա պնդման ԿՀՀ-ն այս դեպքում չի ընդառաջի։ Մի խոսքով այդ ստի վրա կառուցում է հաջորդական միֆեր եւ նաեւ վերջինը նա պնդում է, որ դիտորդական առաքելությունների հետ այսու չեն կարողանա քննադատել ընտրական գործընթացների կազմակերպումը, սա եւս սուտ է, որովհետեւ դիտորդական առաքելությունների խնդիրն է բացահայտել հենց ընտրական գործընթացների շուրջ բաց թողումներ, այլ ոչ թե դատողություններ անել, թե ում ընտրել, ում չընտրել։ Իսկ բոլորս այդ երկուսի տարբերությունը գիտենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Հայկ Կոնջորյան, համեցեք։ Պարոն Կոնջորյան, դուք նաև գրանցվել եք որպես խմբակցության ղեկավարի ելույթ, եւ ես երկու ելույթը խնդրում եմ միացնել իրար։ Շնորհակալություն, Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, այսօր մենք տեղեկացանք, որ Ստոկհոլմի արբիտրաժային տրիբունալը ամբողջությամբ մերժել է ՀԵՑ-ի գործով Կարապետյանների միջնորդության բոլոր պահանջները, եզրակացնելով, որ նրանց կողմից պահանջված ապահովման միջոցները հիմնավոր չեն։ Սա շատ կարևոր որոշում է, որովհետև եթե հիշում եք, ամիսներ առաջ Տաշիր Սամոն եւ իր շրջապատը տենց մի փոթորիկ էին արել մեդիա դաշտում, որ այ հեսա տեսեք, մենք կդիմենք արբիտրաժ եւ Հայաստանի կառավարության գործողությունները ապօրինի են, վարձել էին տարբեր տրամաչափի թանկարժեք կամ կիսաթանկարժեք փաստաբանների եւ փորձում էին ուրեմն այս գործընթացը, որը կառավարությունը մեկնարկել է, վիժեցնել, եւ սա շատ կարեւոր արձանագրում է, եւ պիտի Սամվել Կարապետյանը, բոլոր նրանք, ովքեր որ կփորձեն փողի միջոցով Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից ընտրված լեգիտիմ կառավարության գործողությունները սաբոտաժի ենթարկել, պիտի ականջներին օղ անեն, որ թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս պետության համը մնալու է իրենց բերաններում։ Եվ ես ուզում եմ ուղղակի հիշեցում անել, հա, այն ՀԵՑ-ի, այդ որ հիմա ասում են, հա, մենք լավ մենեջերներ ենք, մենք ՀԵՑ-ը կառավարել ենք, այ մենք նույն ձև կարող ենք կառավարել երկիրը, եւ փորձում են ՀԵՑ-ի կառավարման իրենց տխրահռչակ փորձառությունը տեղափոխել պետության կառավարման վրա։ Ես ուզում եմ հիշեցնել ՀԵՑ-ի կառավարման եւ ՀԵՑ-ի նկատմամբ հոգածության իրենց ամենագլխավոր ֆրազը, որը հնչեց Սամվել Կարապետյանի կողմից, ով ասաց, որ թքած այդ ՀԵՑ-ի վրա, ով թքած ուներ այդ ՀԵՑ-ի վրա, այդ թվում նաև այն բաժանորդների վրա, որոնց նկատմամբ ՀԵՑ-ը տարիներ շարունակ հավելագրումներ էր արել։ Ոնց կարելի է գնալ ու մարդկանց վրա, այդ թվում թոշակառուների վրա, տարիներ շարունակ հավելագրումներ անել այն մարդկանց վրա, ովքեր կոպեկ-կոպեկ հաշվում են, որ ամեն ամսվա վերջում իրանց կոմունալները վճարեն, եւ հետո գալ եւ էժանագին պոպուլիզմով ասել, այ մենք այսքան հարկ մուծեցինք, որից որ 20,000 թոշակառու թոշակ կստանա։ Դուք այդ թոշակառուներից հավելագրումներ եք արել տարիներ շարունակ, ձեր լեզուն ոնց է պտտում, գոնե դուք պապանձվեք։ Կամ ասենք մարդիկ հիշում են, թե նոր բաժանորդ դառնալու համար ինչ էր կատարվում։ Մարդիկ տարիներ շարունակ դիմում էին, որ նոր բաժանորդ դառնան ու չէին դառնում։ Թե մենք հիշում ենք ինչ աստղաբաշխական գումարներ էին մարդկանցից պահանջում հեծում, ուրեմն բաժանորդ դառնալու համար կառավարության կողմից նշանակված ժամանակավոր կառավարչի որոշումների արդյունքում շուտով էականորեն կնվազի նաև ուրեմն նոր բաժանորդ դառնալու սակագները։ Այս ամեն ինչը ինչի մասին է խոսում, որ Հայաստանի Հանրապետության, ես խեմ հատկապես այս թեմայի վրա անդրադառնում, հարգելի գործընկերներ, որովհետև հիշում եք, որ 2024 թվականին Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը հեծի տխրահռչակ վիճակի վերաբերյալ աշխատանքային քննարկում արեց ազգային ժողովում, որտեղ որ մենք ըստ էության արձանագրեցինք հեծի կառավարման անփառունակ վիճակը։ Եվ դրանից հետո ըստ էության կառավարությունը, կառավարող մեծամասնությունը հեծի պետականացման հայտնի գործընթացը սկսվեց, եւ այդ գործընթացի ժամանակ բացահայտվեցին ու բացահայտվելու են նորանոր խայտառակ դրսևորումներ, որոնք որ մերկացնելու են Սամվել Կարապետյանի եւ իր շրջապատի անփառունակ կառավարումը հեծի մասով։ Եւ արբիտրաժի այս որոշումը չափազանց կարեւոր հանգրվան է, որովհետեւ այն մարդիկ, ովքեր որ փորձում էին մեր հանրությանը մոլորեցնել, որ այ տեսեք, հիմա մենք միջազգային ատյաններում կգնանք, սա կանենք, նա կանենք եւ այլն, միջազգային ատյաններում եւս նրանք արժանացան համապատասխան գնահատականին։ Այս գործընթացը լինելու է շարունակական եւ բոլորը պատասխան են տալու իրենց արածների համար։ Շնորհակալություն։